Եվ արձակվեցին 4 հրեշտակները, որոնք պատրաստ կանգնած էին ժամվա, օրվա, ամսվա և տարվա համար, որպեսզի սպանեն մարդկության 1/3 մասը։ 5-րդ հարվածը սպանելու համար չէր, այլ տանջանքի, բայց երբ դարձի չեկան ու չզղջացին, հրամայվեց սպանել, որպեսզի գոնե զարհուրեն մահաբեր պատժից և դարձի կան։ Շղթայակապ գազաները առավել կատաղի են, ուստի հարձակվելիս անողորմաբար են հոշոտում, իսկ դևերը առավել ևս ոչ մի վայրկյան չեն համբերում, այդ պատճառով էլ ասում է. «Պատրաստ կանգնած են ժամվա, օրվա, ամսվա և տարվա համար»։ Ձեր ոսոխը Սատանան մռնչում է առուծի պես, շրջում և փնտրում է, թե ում կուլ տա։ Առաջին Պետրոս 8. Եվ նրանց հետյալ զորքերի քանակը բյուրբյուրավոր և հազար-հազարավոր էր, իմացան նրանց թիվը։ Խոսքը հրեշտակների թվաքանակի մասին է, Դանիելը նույնպես խոսում է այս մասին, ուստի կապվածներին հրեշտակ կոչելուց երևում է, որ դրանք առաջնորդներ են հրեշտակների բյուրավոր զորքերի, որոնք հարձակվում են մարդկանց վրա կոտորելու ամբարիշներին։ Ուրեմն պետք է եզրակացնել, թե Աստված անդնդային մորեխով, այսինքն դևերով, 5 ամիս չարչարեց մարդկանց և երբ տեսավ, որ դարձի չեկան, դիմեց հրեշտակների զորքերին։ Եվ նրանց տալով այլանդակ կենթանիների կերպարանք ուղարկեց պատժելու մեղավորներին, ինչպես մի ժամանակ Փարավոնի և Սենեքերիմի զորքերին։ Այն, որ սրանք կարող է նաև դևեր լինել, զարմանալի չէ, չէ որ անթիվ բազմություններով ընկան երկնքից։ Ոմանք էլ կարծում են, թե սրանք ների զորքերն են, բայց դա այդպես չէ, քանի որ ների զորքերը երևութական չեն լինելու, այլ կազված է լինելու մարդկանցից։ Բացի այդ, եթե ամբարիշներից կազմված այդքան զորք լինի, հազիվ թե սպանվելու ենթակա այլ ամբարիշներ մնան։